Ողջույն բոլորին, դուք դիտում եք Պրեմիերա հեռուստաշոուի օրագիրը, այսօր հետևելու ենք թե ինչպես են ձայնագրվելու երգերը։ Դա բավականին բարդ, բայց միևնույն ժամանակ հետաքրքիր process է, այնպես որ մնացեք մեզ հետ։ Մասնակիցները դեռ այդքան պրոֆեսիոնալ չեն եւ շատ հաճախ չեն պատկերացնում, թե այն ինչ ուզում են ստանալ, ոնց պետք է լինի։ Ինչոր բան ուզում են իրենք ստանալ, բայց ոնց դա պետք է, ինչպեսի միջոցներով հասնել դրան, շատերը շփոթվում են։ Քանի որ ժյուրից հնչեց կարծիք, որ երգը հիթային չի դառնա, քանի որ ծանր է եւ մեծ է, որոշեցինք ռիթմ ավելացնել երգին, ինչը բոլորովին չսազեց երգի հետ եւ համահունչ չէր։ Որոշեցինք հետ վերադառնալ նախնական տարբերակին, ավելացվել է լարային կազմ, կուլմինացիոն հատվածներում, սոլո գործիք թավջութակ եւ դաշնամուր։ Օրը մտնեց դանդաղ, երբ ինձնից դու հեռացար անհետ, կյանքն անիմաստ դարձավ, կորցրեց խինդը միակու դարձավ, խամրեց, հանգչեց, մարեց, իր հետ հաշուն բերեց։ Ընդհանուր տրամադրություն ենքան ճիշտ է քո մոտ զարգացումով և ամեն ինչով գնում, որ ընդհանրապես կարիք չկա ինչ-որ կտորով գրել կամ ինչ-որ մի բան, ամեն ինչ շատ նորմալ է։ Հիմա այդ նույն տրամադրությամբ, Սոն, մենակ մի փոքր այդ ռիթմիկ բանի հետերի, հարաշա։ Օրը մտնեց հանգար, երբ ինձնից դու հեռացար անհետ, կյանքն անիմաստ դարձավ, կորցրեց խինդը միակույն դարձավ, խամրեց, հանգչեց, մարեց, իր հետ հաշուն բերեց։ Հեռուստատողները այս խոհանոցին ծանոթ չեն, ինչ գործ ընթաց հասա պրոցեսը։ Հետաքրքիր է նրանով, որ կարող ես երգել մի քանի տարբերակ եւ որ տարբերակը քեզ դուր գա, այդ տարբերակը կարող է մնալ վերջնական, իսկ ընդհանի կատարման ինչպես երգես, այդպես մնալու է, բայց ամեն դեպքում ես ավելի սիրում եմ մեկ անգամ երգած կենթանի տարբերակը, որովհետև այդ բնական շունչն էլ զգացվում է։ Փոփոխություն եղել են գործիքների արդեն ավելի շատ լինելը։ Քո սրտում դեռ կա կրակ, ուժը ասկիտ եմ, աչքերում քո կավատ, որ դառնում ես էր, դու սպասիր եւ հենց այսօր երջանկությունը կգա, քեզ համար այն կբացի պատուհանը, հույսի նախ այդ մելիզմների վրա մի քիչ ավելի մաքուր, հա, ընտանացան։ Մեկ էլ շունչդ, քանի որ ֆրազները երկար են, շունչդ նենց բաշխի, վերջի վարկանին մի մտածի, որ հա կհասցնեմ։ Այս վերջի հատվածը նկատի ունեք։ Չէ, ընդհանրապես ամբողջ երգի ընթացքում ես չուզեցի ուղղակի տակտով հենց մտնեմ։ Չէ, ճիշտ է Սարը, ես ասում եմ շունչդ նենց բաշխի։ Հա, հասկացա։ Որ հերիքի։ Տալիս եմ քեզ նորոր, մնա մնա հենց այս։ Հիմա շչերի առումով ավելի լավ էր։
Թե Արեք ջան, կարծում եմ, որ այդ անկեղծությունը ու այս երաշտության ոճը շատ-շատերին հոգի հարազատ կլինի եւ թեման էլ արդեն որ ուժեղ ես գիտեմ, իմ երկով ինչ որ մեկին կապացուցեմ ու կբացատրեմ, կհասկացնեմ, որ ուժեղ ես, ես հավատում եմ, գիտեմ։ Երկրորդ կիսաեզրափակիչ փուլում ես ներկայացել եմ Սերը մեր եւ Նորուղի երկերով։ Ժյուրին հավանեց ավելի շատ Նորուղի երկը եւ ինձ տվեց այդ երկը, որ ես ինչ որ փոփոխություններ անեմ եւ կարողանամ սիրուն ներկայացնել։ Տարիզար, տարիզ քեզ եկանքի ճանապար, տարիզ այնտեղ ուր կա սերամար, այնտեղ ուր օրը միշտ լուսավոր է։ Գիտես ինչի որ պլուս ա, ես ուզում եմ իրան ասեմ, տարիզար, ուր կշողան արևները վար, տարիզ քեզ եդեռ ու նրան ձեր, քեզ հետ կանցնեմ իմ կյանքի օղի երկը։ Փորձի երկել ավելի թեթև, լավ, մի ծանրացրու, բացի դրանից հիշենք, որ երկի սկիզբն է դեռ պետք է աճի, կուլմինացիային դեռ պետք է գանք, ու երկրորդը մի քիչ այդ կոնտրաստի պահը ապահովենք, այսինքն տուն կրկներք դեպի։ Հենց այդտեղ է։ Մտի։ Քեզ հետ կանցնեմ իմ կյանքի ուղի եկա։ Ստեղ չես անում ֆրազներ։ Եկրոշտես Ուարա դերա դերա պե պե պայա դերա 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 պե ռի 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 ամ դերա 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 պամ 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 թե ամ դարիս դար դարիս քեզ այդ կյանքի ճանապար դարինց այդ էղուր կա սերամա այնտեղ ուր օրը միշտ լուսավոր է։ Հիսումա, որ տրամադրությունը տեղին է։ Վերջ, մերսի Արմ ջան, մերսի։ Երբ փորձերին երգում եմ, ես զգում եմ, որ բոլորը սկսում են այդ երգը երգել։ Հիթ հիմնականում այդպես է դառնում, երբ բոլորի ականջային նստում է երգը, սկսում են բոլորը այդ երգը երգել։ Ամեն դեպքում հույսուն եմ, որ կլսվի մի օր։ Չգիտեմ, հույսուն եմ։ Համերգային տարբերակը, որը որ տեսել են մարդիկ, շատ արագ է, ինքը մենք մի քանի աստիճան տեմպը դանդաղացրել ենք։ Գնացինք նար։ Նոր է չիկո երկ։ Անթոփ։ Արագին քայլերս նոր ստանդարտում է։ Կուսվա ջամքի մարդեր անցանելում է։ Ձեզերին ուրախ եղե։ Խարաշա, վստահ մտնելուց։ Հետո նոր ջան, մի հատ ընդհանուր գիծն էլ պատկերացրու։ Հասկանում եմ, հենց սկզբից սկսում ա դրայվով, չէ՞։ Մենակ սպադի մասն է, բայց միևնույնն է, այդ ամբողջ դրայվի մեջ ինչ որ գիծ էլ պետք է լինի։ Անցնում եմ վարկյան մենում է, դեռ լռում է, մեր փոխարեն դատարկությունն է, բայց ավարտվում է այս լռությունը, լռությունը։ Վերջ, նորմալ է։ Ինձ դժվար է կատարել մի փոքր այս ռոք ոճում, ընդհանրապես կատարելը դժվար է, բայց կփորձեմ, երկը կարևոր ինձ շատ-շատ դուր է գալիս, հենց դա ինձ օգնում, որ ամեն կերպ լավ կատարեմ։ Իմ բախտը նրանով չբերեց, որ Նորուղի երրորդ տարբերակներ իմ ընտրված երկերի մեջ, դրա համար ինձ տվեցին Հայաստան երգը, բայց ես շատ եմ ուզում, որ Նորուղի երգն լինելի ինձ, որովհետև ինձ ավելի շատ հարազատ էր։ Ու մտածել էի դրա մասին, որ համերգից հետո կարելի էր, եթե երգի իմ լիներ, կարող էի մի քանի բան փոփոխել ու ավելի լավ երգ կարող էր ստացվել, բայց դա չստացվեց, բայց չեմ նեղվում, այդ մի պահ էր, որ նեղվել էի, դա բնական է, ինձ թվում է, բայց հետո հավաքվեցի, հասկացա, մրցույթ է, մեկ է, պետք է պայքարես կամ խաղից դուրս գաս։ Ինձ հավաքվեցի ու որոշեցի Հայաստան երգը մի քիչ ուրիշ ոճով փորձել, բայց ժամանակը շատ քիչ էր ու չհասցրեցինք։ Դու իմ տուն, հերուներից իմ սիրտն է քեզ տնչում, իմ հոգու կարոտի ձայնն է լուր քեզ կանչում, գիշերվա պաղ լռության մեջ իմ միտքն է արթուն, երամներ ձեր թևեր իմ ինձ ետ տարեն
դեպի տուն, քեզ կգրկեմ նորից, քեզ կհասնեմ հերվից, դու իմ երազն ես, դու իմ աշխան ես։ Սկզբում արի մաքսիմում տուր մինիմալ, այդ մեղեդին տուր հիմնականում, հա, ասենք շատ քիչ իմպրովիզներ ու խաղեր, դեպի վերջ արդեն վերջի կոդայում եւ այլն, ասենք փորձին մի փոքր նախ հետաքրքրացնես, հա, որովհետեւ ինքը առանց աճի, չնայած ինքը գործի խաղման մեջ չունի որպես այդպեսին ինչ որ կուլմինացիա, աճ եւ այլն, բայց միևնույն է մոնոտոնա շատ լսվում։ Դու իմ տուն, հերուներից իմ սիրտն է քեզ տնչում, իմ հոգու կարոտի ձայնն է լուր քեզ կանչում, գիշերվա պաղնրության մեջ իմ միտքն է արթում, երամներ ձեր թվեր իմն ինձ ետ դարեք դեպի տուն, քեզ կգրկեմ նորից, քեզ կհասնեմ հերվից, դու իմ երազն ես, դու իմ աշխան ես։ Գնանք մի հատ էլ։ Լավ, հիմա ես Սա հավաքվի ու մի մտածի քո մտնելու մուտքի մասին, մի մտածի, ես քեզ ցույց կտամ, հանգիստ ու երկի, ուղղակի ինձ նայ։ Հուսով եմ, որ մարդիկ կլինեն, որ կսիրեն, հետագայում նաև կքվիարկեն, ինքը Հայաստանի մասին երգ է ու հարազատ բոլորին։ Այսերը մեր երգը ընտրվեց, երգը շատ հետաքրքիր լուսմամբ ռոք, կլասիկ ռոք է, այդ լուսմամբ մենք արդեն գործիքավորման ենք գնացել և հրաշալի գործիքավորումը տեղ ունեցել, մենք հետ միասին աշխատել ենք երաժիշտների հետ, շատ լավ գիտարներ են գրել եւ այլ եւ այլ, ան այսպես ասեմ, ոչ սովորականի ստանդարտին չի համապատասխան ավարտ ենք ընտրել երգին, նաեւ կարծում եմ, որ կսիրվի երգը, կուզենան մարդիկ լսել, եւ հիմա պատրաստվում ենք արդեն ձայնագրման աշխատանքների։ Ուր է ու կրակ, սերս երգե տակ, ու մեր Ne lusa vol, zai ne te va vol, uge. Aho tu me mor kara ka siro chamari. To va pri arari, u kyan ki kochi. To va kyan yerjani, par kevi. Դրամատրությունը տեղներ, նապորը կար, ամեն ինչ կար, հիմա մի քիչ արի նենց անենք, որ չհոգնածնի։ Ահոտում եմ, որ կրակ է սիրո չմարի, թող ապրի արարի, ու կյանքի կոչի, նոր հույսեր երազներ պարգևի, ունենք։ Վերջ։ Ապրես, մերսի։ Մերսի։ Հաշվի առնելով իրենց ճաշակը եւ ցանկությունները, իրենց փորձել ենք տալ խորհուրդներ, ոնց ավելի լավ կլինի, ոնց ավելի գեղեցիկ կստացվի եւ ավելի հիթային։ Կարծում եմ, որ հիմնականում այդ քաոսից դուրս ենք եկել, որովհետեւ մասնակիցները գիտակցում են, որ ավելի շատ փորձ ունեցող մարդկանց հետ գործ ունեն, թե իմ, թե երաժիշտների մասին է խոսքը, եւ եկել ենք ընդհանուր հայտարարի։ Այն ինչ այն նկատողությունները, որոնք արեց պրոֆեսիոնալ ժյուրին երկրորդ փուլից հետո, նույնպես շատ կարևոր են, որովհետեւ դա այն մարդիկ են, որոնք հերարցակելու են վերջնական արդեն երգերը, եւ իրենք ավելի լավ են պատկերացնում, թե հիթային որ երգերը կդառնան, որովհետեւ անմիջական առնչություն ունեն հենց աուդիտորիայի հետ։ Օրագրի համար նախատեսված ժամանակը մոտեցավ իր ավարտին, իսկ մենք կհանդիպենք ուրբաթ օրը լավ կադրերով։ Հաջողություն։ Դե
că ești tăgăs zart, mă ghișire, să-ți cânată tăg, mamă, ceaic, să-ți așchere pac, mamă, ceaic. Eu să-ți cânată tăg, mireu pe, gându-mă și și vărstu-mă, ceaie beru-mă, dar să-mi așchere pac, să-mi snurea calu-țiun.